Կբարևեք ձեզի, հուսամ դերոշմով լավ եք, օրհնված եք, եւ այսօր պիտի շարունակենք 11-րդ գլուխը Պիտեր Նիկոսյանին հետ։ Բարև Պիտեր։ Արև ձեզ Գարին ջան։ Նորեն անգամ եւս ժողովրդին գոմե շնորհակալություն կհայտնենք քեզի, ինչ որ կոմենտներ կլսեմ, շատ օրհնված են, շատ գսորվին, շատ տեղեկություններ կստանան, դերը օգները քեզի եւ ալավելի շարունակեք քեզի կորզածել։ Հիմա 11-րդ գլուխը մենք անցան անգամ բերինք առաջին երկրորդ համարները։ Հիմա ինչպես կուզես որ անոնք կարդան, կուզես որ դուն բզիկ վերակալ մնես արագ, ինչպես կուզես ընթանանք։ Ուրեմն գարջորեն այդ պիտի կարդաս, բայց հիշեցնեմ բարձաբես, որ դաջարի մասին կխոսեինք, որ երեքն պիտի առնվեր եւ հրեշտակը ցայմը գլսե Հովանես, որ իրեն գսե քնա եւ չափե դաջարը։ Այդ ինչ դաջարի մասին կխոսեինք, որ այդ մենք հաստատեցինք, որ ադիգա ոչ թե փարացի դաջար մնե, որ կամ շնված էր անցյալին կամ պիտի շնվի ավակային, այլ փոխապերական միտքով այդ տաճարը եկեղեցին է մեկ որով այնտեղ մենք կտեսնանք, որ այդ տաճարը ինքը գավիթը պիտի մնար եւ ժողովուրդը նա պիտի չափեր։ Ուրեմն կհասկանանք, որ փոխապերական միտքով մենք եւ բացատրեցինք։ Հիմա ուրեմն գուզեմ կարդաս այդ երկու համարները նորեն եւ անցնենք հաջորդ համարներուն եւ նոր շարունակենք եւ տեսնանք գաբը այդ դաջարին հետ չափելու եւ այդ երկու վկաները ինչ գաբ ունի ասիկա իրարու հետ։ Շատ լավ։ Լավ, անցնենք Ուրեմն երկու շեմը, վկաներ, 11 մեգեն երկու համարները որ գսե, ինձի եղեք մդրվեցավ կավազանի բես, հրեշտակը գայներ էր ու գսեր, ելիր ու չափե, աստծո դաջարն ու սեղանը, եւ անոր մեջ երկրպագություն ընոները։ Բայց կավիթը, որ դաջարեն դուրս է, ձգեյը մի չափեր, վասնզի անիգա հեթանոսներուն դրված է, ու անոնք սուրբ քաղաքը պիտի գող կրդեն 42 ամիս։ այո։ Ուրեմն մենք այսօր մասին արդեն խոսեցանք, չի պիտի վերականգնենք, անցնենք նոր բաժինին, որ պիտի խոսենք անոր մասին այսօր։ Ուրեմն այս միայն որ շերնեմ ուզեմ որ ավելի մեծնեմ, որ ամեն մարդ տեսնա։ Սերիկ ու եւ եղբայր չեմ կետե միենույն ադեն տուն սուբկիրքդ կփանաս կամ սուբկիրքիդ մեջ կգրես այս համարները կամ դերևս սկրինշոտ կանես տելեֆոնիդ վրա որ վերջը անգամ եւս գարտաս արիթ մնե ասիգա օրնվիր ուրեմն հայտնություն 11 3-ին 13-ն է որ գուզես կարտան Պիտեր Այո։ շատ լավ Ուրեմն ես իմ երկու վկաներուն զորություն պիտի տամ եւ անոնք կուրս հագած 1260 օր մարգարեություն պիտի ընեն։ Ասոնք այն երկու ցիթենիներն ու երկու աշտանագներն են, որոնք երկրին դերոջը արչև կգենան։ Եվ եթե մեկը ուզե անոնց վնասել, անոնց փերաններեն գրակ պիտի ելլե ու իրենց թշնամիները ուդե։ Եթե մեկը ուզե անոնց վնասել, պիտի սպանվի։ Շարնա, Ուրեմն, եթե ուզե դեր գործünk սխալմամբ գոջակը սխալեցի գնի։ Այո։ 6-րդ համարն ենք, ասոնք իշխանություն ունին երկինքը կոծելու, որովհետեւ իրենց մարգարեության օրերը անցրև չկա, ու ջուրերուն վրա իշխանություն ունին, զանոնք արյուն դարձնելու եւ ամեն կերպ պատուհասներով երգիրը զարնելու, քանի անգամ որ ուզեն։ Երբ իրենց վկայությունը գադարեն, այն ադեն անտունտեն ելող կազանը անոնց հետ բادرազմ պիտի ընե, անոնց պիտի հաղթե ու պիտի սպաննե զանոնք, անոնց թիագները ինգած պիտի մնան այս մեծ քաղաքին հրաբարագին մեջ, որ հոգևորապես կգոչվի Սոդոմ ու Եգիպտոս, ու ուր մեր դերնալ խաչվեցավ, եւ ժողովուրդներն ու ցեղերը եւ լեզուներն ու ասկերը պիտի տեսնեն անոնց թիագները 3.5 օր ու պիտի չթողուն, որ անոնց թիագները գերեզմաններու մեջ թաղեն։ Անոնք, որ երկրի վրա կբնակեն, պիտի ուրախանան ու խնդան անոնց վրա, մինչև անգամ իրարու ընձաներ պիտի ղրկեն, վասնզի այս երկու մարգարեները երկրի բնակիչները չարչարած էին։ 3.5 օր ետքը աստուծմե գենթանության հոգի մտավ անոնց մեջ, ու իրենց ոտքերուն վրա գայնեցան,
եւ զանոնք տեսնողներուն վրա մեծ վախ ինգավ։ Երկնքեն մեծ ցայմը լսեցի, որ գսեր անոնց. «Վեր ելեք, խոս եկեք», եւ անոնք ամբով երկինք բարձրացան։ Անոնց թշնամիներն արձանոք տեսան։ Նույն ժամուն մեծ երկրաշարժը եղավ, ու քաղաքին 10-րդ մասը գործանեցավ։ 7000 մարդիկ մեռան, ու մնացածները բախով լեցվեցան ու փառք տվին երկնքին Աստծո։ Ամեն։ Ուրեմն երրորդ մինչև որ համարը գարտացիր 13 13 Այո։ 14-նա գրնաս կարդալ խնդրեմ։ Սիրով, երկրորդ վայը անցավ, երրորդ վայը շուտով պիտի գա։ Okay։ Ուրեմն մենք հիմա անցնենք այս նկարներուն եւ սկսենք նայել որ ով են այս երկու վկաները։ Ամեն առաջ մենք պետք է հիշենք որ կամ հասկանանք ինչու այստեղ երկու թիվը, երկու վկաներ գնշե Հովանես։ Երկու թիվը Աստվածաշունչի մեջ մասնավորապես երկրորդ օրինաց 19-րդ գլխու 15 համարի մեջ այնտեղ գսե որ Աստված գահաստատե ամեն բան երկու վկաներով եւ այդ նոր գդագարանի մեջ նա գտեսնանք որ Հիսուսը ասավ որ եթե մեկը սխալը մեղքը կորձե եկեղեցին մեջ եւ բամը որ բեչե անե քնա եղբորդ խոսե եթե մտիկ չնե երկու վկաներով քնայի ուրիշ մեկը նալար եւ անոր նորենը ասե եթե նորեն մտիկ չնե այնադեն սեփե իրեն իբրև անհետանոս կամ Աստված անաստված so մենք այստեղ երկու թիվը կհաստատե վկաներու թիվը որում միջոցով Աստված բամը կհաստատե եւ որ երկինքեն ցայմը լսվեցավ օրինակի համար որ ասավ այս է իմ որդիս անոր մտիգրեք երկու անձեր գային այլագերության սարին վրա մեկը Մովսեսն էր մյուսը Եղիան էր եւ այս երկուքը այնտեղ գխորթանշեին օրենքը եւ մարգարեները Մովսեսը գխորթանշեր օրենքը առաջին հնկամադյան գսենք հայրենով առաջին 5 քիրքերը Աստվածաշունչին եւ Եղիան գխորթանշեր բոլոր մարգարեները այս երկուքը այդ խորհրդանշելով օրենքը եւ մարգարեները գվգայեն որ Քրիստոս Աստծո որդին է եւ երկինքենա ցայմը գլսվի որ գվգայե որ այս է իմ սիրելի որդիս անոր մտիգրեք ուրեմն այս միտքը մեզի կհաստատե որ երկու վկաներու միջոցով մենք կրնանք բամը հաստատել հիմա թարնանք եւ անդրադառնանք նաեւ որ այս երկու ցիթենիներ են գսե ուրեմն մեկը գսե անձեր են մեկը գսե ցիթենիներ են մեկը գսե աշտանակներ են ինչպես մեր նկարներուն յետին կտեսնանք ուրեմն այստեղ երբ որ մենք կտեսնանք որ երկու ցիթենիները երկու մարգարեներ են երկու աշտանակներն են մենք պետք է հասկանանք որ փոխապերական միտքով գխոսի ասոնց մասին չենք կրնար առնել այս անձերը իբրև անհատներ որ անպայման երկու անհատներ յետ պիտի կան երկրի վրա թեգուց մեկնաբանված է այդպես շատ անգամներ մեկնաբանություններում միջոցով որ կամ Մովսեսը եւ Եղիան յետ պիտի կան եւ երկու փարացի անձեր պիտի նորեն աբակային մարգարեյանան եւ իրենց փերանեն գրակ պիտի ելե եւ իրենց հրաշքները պիտի կատարվի նորեն այս երկու անհատներու միջոցով բայց մենք կտեսնանք որ այստեղ այդ երկու անհատները նաև գսե ցիթենիներն են եւ գսե աշտանակներ են եթե փարացի պիտի առնենք ուրեմն երկու աշտանակներ պիտի կան ֆիզիկական եթե փարացի պիտի առնենք երկու ցիթենիներ պիտի լան ֆիզիկական մենք պիտի ասենք որ Հովանեսը փարացի օրեն այս տեսիլքները տեսավ եւ մենք պետք է հարցը տանք որ ինչ իմաստ ունին ասոնք եւ այդ իմաստները պիտի հաստատենք Աստծո խոսքին վրա հիմնված եւ ոչ թե մեր երևակայության վրա կամ մեր գարձիկներուն վրա եւ այդ դնելու համար խոսքը պետք է որ գիտնանք որ մասը խոսքին այս դեսիլքին հետ կապված է ուրեմն հաստատեցինք որ Հիսուս
եւ որ այլագերբության վրա կանգնած էր երկու վկաներ կային եւ ինքն ամեջտեղ կանգնած էր Աստվածասավ ասոր մտի գրել այս երկու հոգիներուն հոգիով մենք պիտի հասկանանք որ եկեղեցին կխորհրդանշի այս երկու վկաները ինչու որով հայտնության առաջին քուխուն 20 համարի մեջ գսե որ այս երկու վկաները այստեղ որ նշված է գսե նաև երկու աշտանակներն են աշտանակները հայտնության քիրքի մեջ մեկնաբանված է իբրև եկեղեցիները ուրեմն եւ որ երկու եկեղեցիներ գլան որ այս երկու մարգարեներուն հետ այդ բատկերը գա խորհրդանշե որ այդ 7 եկեղեցիներ են որ մենք սերդեցինք նախնի ներսերդողություններում մեջ երկու լավ եկեղեցի կար եթե գիշես մեկը Սմիրնան էր մյուսը Ֆիլադելֆիան էր այս երկու եկեղեցիները լավ գայություն ունեին Հիսուս իրենց ոչ մեկ դադարդական խոսք չխոսեցավ եւ իրենց չսա որ պետք ունին ապաշխարելու մյուս 5 եկեղեցիները ապաշխարելու պետք ունեին ուրեմն ասոն կխորհրդանշեն այս երկու եկեղեցիները ասո վկաները որ դիեզերական եկեղեցին է բոլորս ենք ամոնք որ կգադարեն վկայել շիդակցևով Քրիստոսի բատկամը ավետարանին բարի լուրը ուրեմն աշտանակներ ինչու որով մենք լույսը գարդացոլանք որ Քրիստոսի լույսն է այնինչ որ այստեղ կվկայենք Քրիստոսի լույսը կվկայվի եկեղեցիի միջոցով ինչպես Հիսուսը ասավ ես եմ աշխարհի լույսը վերջացավ Թուք եք աշխարհի լույսը եկեղեցին կխորհրդանշի անորոշ աշտանակներ են 7 եկեղեցիները որով լույսը Քրիստոսի գարդացոլա եկեղեցիի միջոցով հիմա ուրեմն այս երկու եկեղեցիները որ կխորհրդանշի դիեզերական եկեղեցին ունի Մովսեսի եւ Եղիայի նման հոգի հիմա ինչու այսպես կմեկնաբանենք որով երբ որ մենք կնայինք Աստվածաշունչի մեջ Աստվածաշունչը ինքը այդպես կմեկնաբանե որ երբ որ հարցուցին Եղիան քեզ մը առաջ պիտի քար ուր է Եղիան պիտի քար առաջ եւ անգևերջը Մեսիան պիտի քար Հիսուսը ասավ եթե քիտնայի գսավ որ Եղիան արդեն եկած է եւ արաքյանները հասկացան որ ինքը Հովանես Մգրդիչի մասին գխոսի որ եւ որ այդ ցևով Հիսուս ինքը մեկնաբանեց մենք կրնանք հասկանալ որ Հովանես Մգրդիչը Եղիան չէր փարատիորեն որ ետ եկած էր ինքը Եղիային հոգիով գկորձեր եւ մարգարեանար քալիք Մեսիային համար որ վկայեց Հովանես Մգրդիչ որ այս է եւ որ Սուրբ Հոգին իջավ աղամի նման Քրիստոսի վրա ասավ այս է Աստծո որդին եւ ցայն մնալ լսվեցավ այն ժամանակը որ երկինքի հայրը եւ խոսքը գվգայեն եւ նորեն երկու որ այս է իմ սիրելի որդիս նորեն եկեղեցին մենք պետք է հասկանանք որ Եղիայի հոգիով եւ Մովսեսին հոգիով կգադարե իր առաքելությունը երկրի վրա եւ այս երկու աշտանակներու խորհուրդը նաեւ առնված է Զաքարիայի ինչպես Մովսեսին հոգիով Եղիան բացատրեցիր բայց Մովսեսին ինչպես պիտի տեսնանք որով եւ որ տեսնանք քիչ վերջը որ աղետներ պիտի կան եւ ինչպես անցրևը թատրեցուց Եղիան աղոթեց եւ 3.5 տարի պիտի կան անոր գխոսինք որ անցրևները թատրեցան Մովսես Կավազանը բարձացուց եւ ճուրերը արյունի դարձան չորցան այդ միտքով որ 5 դարանի մեջը բազում օրինակներ կան որ Եղիան ինչպես այդ բաները հրավ հիմա գուզեմ այս երկու ցիտենիներու մասին ախոսի նաեւ որ ուր դերեն առնված է այս բատկերը Զաքարիայի 4-րդ գլուխը եթե այնտեղ նայենք այնտեղ կտեսնանք որ Զաքարիային ալսվեցավ որ
ոչ թե զորությունով կամ ուժով պիտի նես, ինչ պիտի նես, դաջարը պիտի շնվի, որով դաջարի մասին էր Զաքարիայի 4-րդ գլուխը, այլ իմ հոգիովս, իմ զորությունովս պիտի շնվի, ֆիզիկական դաջարը, որ Բաբելոնը քանդած էր, ետ թարց անոնք որ ակսորված հրյաներն էին, եւ որ ետ պիտի կային Իսրայել, ետ պիտի շնեին դաջարը, եւ այս Զաքարիայի մարգարեությունը կքաչալեր էր իրենց, որ ասիկա չի պիտի գադարվի ծեր ուժով կամ զորությունով, այլ իմ հոգիովս դերը պիտի ենե, եւ այդ բահին, որ այդ կսե, այդտեղը Զաքարիա մարգարեն, հրեշտակը իրեն աստեսիվ կգուտա, որ երկու հատ աշտանակներ կան եւ մեկ ցիթենի ձար կա, որ երկու ջուղեր ունի եւ այդ ցիթենի ձարը յուղը, որ Սուրբ Հոգին կխորհրդանշե, այդ ցիթենի ձարեն ուղիղ կմտնագոր աշտանագին մեջ, որ ուժ դա այդ աշտանագին լույսը վարելու եւ այդ խորհուրդան է, որ դերը պիտի շնե իր դաջարը եւ գսե այս է իմ երկու օձյալներս, որ պիտի վերականգնեցնեն այս դաջարը եւ երկու անուններ գուտա, որ մեկը առնված է նորեն Զաքարիայի քիրքեն, Հեսու քահանան եւ մյուսը Զարուբաբել ղեկավարը կամ գարավարիչը կամ թագավորը եւ այս երկուքը պիտի լան կորձիկներ ասոցիալքի մեջ, որում միջոցով իրենց ժամանակաշրջանի պիտի շնվեր դաջարը։ Հիմա այս խորհուրդը, այս պատկերը պիտի առնենք եւ պիտի բերենք մեր ժամանակաշրջանի մեջ։ Աստված այսօր գարիքը չունի, որ երկու անհատներ կամ եւ ասա լսեմ, որ գներս մորցա այո, սի ճիշտ է, մեկը քահանան էր, մյուսը թագավորն էր, այդ երկու օձյալները, որում միջոցով պիտի դաջարը շնվեր։ Հիմա եկեղեցին այդ թիրքը նաեւ այսօր կվերցնե իր համար, ինչպես որ Հովանու հայտնության քիրքին առաջին քուխուն 6-րդ համարի մեջ կնշե, այնտեղ գրնաս մեկ վարյան Որսա մեզ քահանաներ եւ թագավորներ այո, եւ 5-րդ քուխու 9 10 համարները կամ 10 համարը եւ մեզ մեր աստուծուն թագավորներ ու քահանաներ ըրիր, որբեսի երկրի վրա թագավորենք։ Okay, so հիմա եկեղեցին քահանայության եւ թագավորության այդ թիրքը բաշտոնը վերցուցած է իր վրա, ասված դված է ադիկա մեզի։ Մենք պետք է գիտնանք մենք ով ենք Քրիստոսի մեջ։ Մենք Քրիստոս մեր մեջ ավելի ճիշտ է։ Քրիստոս ինքը մարգարեներու մարգարեն է, թագավորներու թագավորն է, քահանայապետն է եւ ինքը մեր մեջ կփնագի իբրև անհատներ եւ հավաքարաբար իբրև եկեղեցին, ոչ դեղական եկեղեցին միայն, այլ դիեզերական եկեղեցին։ Ուրեմն դիեզերական եկեղեցին ունի բաշտոնը այս թագավորի եւ քահանայի կատարելու այդ բաշտոնը երկրի վրա։ Ինչ անելու։ Դաջարը շնելու, բայց որ դաջարը, նորեն դաջարը պիտի շնվի, ինչպես այսօր հրյաները շատերը կփորձեն եւ կգարձեն, որ պետք է դաջարը շնեն Երուսաղեմի մեջ եւ ինտերնետի վրա նայքներ կտեսնաք, որ արդեն այդ բոլոր բادرասությունները հրյաները կփորձեն, որ դաջարը շնել, որ զոհերը նորեն պիտի մատուցվի եւ այնտեղ նորեն զոհ պիտի մատուցեն եւ այդ հին հութայական գրոնքը նորեն պիտի սկսի։ Եվ շատ քրիստոնյաներ այս բանը կհավատան, որ պետք է մենք օգնենք նույնիսկ այս հրյաներում, որ կարողանան այս տաճարը շուտով անել, որ ները շուտով կա, որ վերջը ավարտը կա։ Այսինքն սխալ հասկացողություն է։ Այս տաճարը, որ պիտի շնվի, եկեղեցին է։ Եվ մենք խոսեցանք անոր մասին, եւ որ դաջարի մասին խոսեցանք, որ առաջին երկու համարներն էր այս հայտնության 11 քուխուն առաջին երկու համարները տեսանք, որ Հովանես պիտի չափեր դաջարը։ Նայեք գավը պիտի տեսնանք հիմա, ինչպես որ Զաքարիայի 4-րդ քուխու մեջ ասված է, որ այս ինչ որ պիտի կատարվի, որ դաջարը պիտի շնվի, զորությունով ուժով չի պիտի լա, այլ իմ հոգիովս, բայց ֆիզիկական դաջար էր ադիգա եւ ֆիզիկապես
Հեսու քահանան եւ Զարուբաբել թագավորը կորձիկներ մի լայն ասոցերքի մեջ շինելու ֆիզիկական դաջարը։ Մենք հիմա այդ կորձի մեջ չունենք մտնալու դաջարը շինելու, որով այլևս դաջար մեջ չունի Աստված։ Աստված անցերակորձ դաջարը եկեղեցին է, գսե չէ, նայեցանք երկրորդ գլուխը Եփեսացիս գիրքին 8-րդ 18-ն 20 համարները եւ մենք տեսանք, որ այնտեղ գսե որ Հիսուս Քրիստոս ինքն է անգյունակարը, արաքյալները իրենք հիմքն են եւ մենք կենթանի քարեր ենք եւ գշնվինք որ քաղաք մնենք, քաղաքի դաջարը այլևս այս նոր քաղաքը, նոր Երուսաղեմը դաջարի ալբետ չունի, քաղաք մնենք գշնվինք որ եկեղեցին է Քրիստոսի հարսն է, նա ինչքան սիմվոլներ կան, փոխապերական, որ պետք է ամեն իրարու փերենք։ Լավ, երբ որ իրարու կփերենք եւ ասկան սիմվոլներ կան, բացատրություն կա սուրբ գիրքի մեջ, ինչու մենք դարիներուն տասին կամ ինչու ուրիշ քրիստոնյաներ միշտ աթասկացողություն ունին, որ ֆիզիկապես դաջար մնե որ պիտի շինվի։ Ինչու այդպիսի համարտուն գրնաս ասիգա սիմվոլիկ առնել, ասիգա բացատրությունը հիմնված ասոխոսքին վրա եւ իրենք որ կարոզիչներ են, բայց նույն ձևով չեն հասկանար եւ ժողովրդին այս ձևով ալ կբացատրեն։ Այո։ Ուրեմն նայ, երբ որ մոդենանք հայտնության քիրքին, Բողոս Արաքյալ մեզի իր Եփեսոսի նամակին մեջ ասա, որ աղոթեցեք, որ Աստված ցեզի իմաստության եւ հայտնության հոգի դա։ Հայտնության քիրքը, երբ որ մենք կգարթանք, գրնանք երկու ցևով մեկնաբանել։ Գրնանք ասել, որ ամեն բան փարացի պիտի առնենք եւ ամեն բան փարացի է։ Կամ որ գսեմ դեղեր կամ որ փարացի է, դեղեր կամ որ փարացի չէ։ Ես այդ դբրոցը կբռնեմ։ Իսկ կամ որ գսեն ամեն բան սիմվոլիկ է, ամեն բան փոխապերական է, սիմվոլիկ է, չէ։ Սիմվոլիկ բաներ կան, որ ունին իրենց իրական աստեցությունը մեր վրա, մեր ամեն ժամանակաշրջաններու մեջ Հիսուսի առաջին քալուստը մինչև երկրորդ քալուստը։ Բայց այսօր մենք պետք է հասկանանք Հիսուս ինչ կշնե որ ֆիզիկական դաջարը կշնե որ ֆիզիկական դաջարի գարիքը չկա, ինքն էր որ մարգարեացավ եւ ասավ որ այս դաջարը որ այնադեն Հերովտեսի դաջարն էր որ իր ժամանակաշրջանը կար որ Սողոմոնի դաջարին վերականգնումն էր նույնը չէր ճիշտ ասա պիտի քանթվի ասա քարի վրա պիտի չմնա եւ 70-ական թվականներուն Դիդոս եկավ եւ ռոմայական գայսության իշխանությամբ քանթեց դաջարը քարի վրա չմնաց այսօր չկա Երուսաղեմ քարը որ մնացած է այդ դաջարեն եւ Հիսուս չսա որ ադիկա նորեն պիտի շնվի եւ որ Սամարացի գնոջ հետ կխոսեր Սամարացի գինեսավ հա մենք գիտենք ասավ եւ որ Մեսիան կա ասավ Հովանու 3-րդ քուխուն մեջ աթիշված է գիտենք որ այնտեղ պիտի Մեսիան մեզի բացադրի այս բաները Հիսուսը ասավ որ ով գինեսավ Աստված չի փնտրել որ անոնք որ ասենք այդ դեղը չէ կարևոր այլևս այլ անոնք որ հոգիով եւ ճշմարտությունով իրեն կպաշտեն so այլևս Աստված շենքի մգարիքը պետք չունի շենքը մենք ենք եկեղեցին է կարդացինք չէ առաջին երկու համարները անորոշ ժամանակ տվին այնքան որ տեսանք որ փոխապերական միտքով եկեղեցին է որ պիտի չափվի եկեղեցին պաշտոններն են որ կչափվին որ եւ պիտի գողկրդվինք պիտի մեր վրա հալածանքներ կան դժվարություններ կան բայց դերոջը եկեղեցին պիտի շնվի մինչեւ Սատանայի դժողքի թռները թարբասները չի պիտի գրնան կանգնեցնել ասո եկեղեցին կատարելապես շնվելու այս երկրի վրա ինչու եւ որ նոր Երուսաղեմը կտեսնանք որ մեզի պատկերացվի վերջը պիտի սերդենք 21 քուխուն մեջ երկինքեն գիչնեգոր երկրի վրա բայց կսե այնտեղ 21-րդ քուխուն մեջ որ այլևս դաջարի գարիքը չի գա գսե քանի որ քարնուգն է իր դաջարը գսե Քարնուգը հիմա մեր դաջարն է մենք ալ իր դաջարն ենք ինքը մեր մեջ կբնակի Սուրբ Հոգիի միջոցով անցյալ անգամ խոսեցանք ասոր մասին չեմ ուզեր որ գրկնել անոր համար փարացի օրեն շատեր գամ որ փարացի օրեն
հրյական հութայիզմի սիոնիստական այս սկզբունքները մտածի եկեղեցի մեջ եւ գահավատան, որ պետք է եկեղեցին օգնի հрьяաներուն, որ դաջար մշնվի եւ անուններ չեմ ուզեր դալ, բայց այսպես մեկնաբանողներ կան, որ գտանի սխալ ուղղության փոխանակ Քրիստոս քարոզվելու, այս ինչպես երկու եկեղեցիները պիտի քարոզեին, որ երկու աշտանակներն են եւ Քրիստոսի մասին վկայենք, ավելի կսկսին ֆիզիկական կորձողություններու վրա, կարծես ինչպես որ ասված գուզեգոր, որ նորեն դաջար մշնվի, որ նորեն զոհեր մատուցվին։ Այդ բոլորը Եբրայեցիս քիրքը գողոսի անոր մասին, ադիկա եթե նորեն գադարվի նույնիսկ, եթե նույնիսկ գադարվի, ադիկա սատանային կորցն է, որով այլևս Քրիստոսի արյունին վրա փամը չկա որ գրնա քերազանցել այդ կատարյալ զոհը, որ Աստված զրավ իր զավակի միջոցով։ Ուրիշ եթե ընենք այդպես բան, նույնիսկ եթե շնվի դաջարը, ադիկա հութայիզմի քարոզության արդյունքը պիտի լա, բդուղը պիտի լա, որուն ոտնագող կնե Քրիստոսի Աստծո միածին որդուն արյունը։ Նոխազներու եւ քարնուկներու եւ աղավնիներու արյունը այլևս ինչ կրնանել, որ Քրիստոսի արյունը արդեն չկատարած։ Մեկ անգամ միշտ բացատրություն է Պիտեր։ Այո, ուրեմն համարները անոր մեկ գան եւ որ ասիկա ավելի աբակային գրնանք սերտողություն մնել, որ մանյուալ մը կպատրաստեմ աղոթեցեք անոր համար հայրենով, անգլերենով, որ ամեն համարներով գրնանք մենք հավաքվի, նույնիսկ եթե արիտ մլա քալցեր եկեղեցիներ այցելել որտեղ եք եւ համարներով փանալ նայել մեկ սերտողության միջոցով։ Հիմա գուզեմ հիմնական միտքը դալ, որով արդեն բավական խրթին է այս գլուխի եւ շատ խորհուրդներ կան, որ պետք է բացվին։ Ուրեմն այստեղ մենք կտեսնանք, որ այս ինչպես ասի անոնք որ գուզեն Զաքարիայի 4-րդ գլուխը թող ընթերցեն եւ անոնք որ գուզեն Մովսեսի եւ Եղիայի մասին ավելի դերեկություններ գրնան փանալ առաջին թագավորած անգլերենով, որ հայրենով գլա երրորդ թագավորած գիրքը 17-րդ գլուխը առաջին համարը եւ 18-րդ գլուխը առաջին համարը կտեսնան, որ Եղիայի նման բիդի այս երկուքի ինչեր բիդինեն եւ անոնք որ գուզեն Մովսեսի նման հասկանալ ինչ էր Մովսես գրնան ելից քիրքը 7-12 գլուխները գարտալ մենք ժամանակ չունենք ամեն բանալու նայելու այս բաները բայց հոնե imagery պատկերացումները որ գդրվին այս բոլորին յետին որուն հայտնության քիրքնա ինչպես ասինք աշտանակները առաջին գլուխում 20 համարի մեջ կմեկնաբանվի իբրև եկեղեցիները Փարացի չեն կրնարսել, որ մարգարե է, փարացի չեն կրնարսել, որ ցիցենի ձարեր են, եւ փարացի չեն կրնարսել, որ աշտանակներ են։ Ասոնք կխորհրդանշեն ըստ աշտանակներուն երկու եկեղեցիները, որ Քրիստոսի վկայությունն է երկրի վրա, որ թուն եւ ես ենք, որուն հիմա պիտի տեսնանք գշնվինք որ այդ նոր Երուսաղեմ քաղաքը, որուն ֆիզիկական դաջար այլևս մեջ չկա որ պիտի չափվի նորեն 21-րդ գլխում մեջ պիտի տեսնանք որ նորեն ոսկի եղեգմը պիտի դրվի այս անգամ հրեշտակին եւ պիտի երթան նորեն պիտի չափի եւ այս անգամ ոսկի է որով գադարելության իր քակատնագետին հասած միլա ով այդ նոր Երուսաղեմը որ գսե հարսն է քարնուգին որ է հարսը քարնուգին ինչ եկեղեցին թուն եւ ես սա ինչպես պետք է սիմվոլիկ իր հայտնության հոգիով մեկնաբանենք փարացի դեսիքներ որ տեսավ փարացի քաղաքը տեսավ փարացի այստեղ դաջար մնե որ պիտի չափվեր եւ բայց որ դաջար հասկանաս որ աշտանակը ֆիզիկական աշտանակներ պիտի շնվին նորեն ցիտենի երկու ձարեր պիտի լան այս երկու մարգարենա քիչ մը այսինքն դրամապանական անգամ չէ եւ Միթե ֆիզիկական դաջարը պետք ունենք, գարձեմ բավարարեսի, բայց գիտնանք, որ նաև այս բաները կգադարվին, որ հրյաներուն գողմեն, կփորձեն, որ դաջար մշնել հիմա։ Եվ մեծ խնդիրներ կան այնտեղ Երուսաղեմի մեջ, որով այնտեղ որ դաջարը կփորձեն որ շնել, մզգիթ մգա, այդ ուր որ
իսլամները կպաշտեն, ուրեմն փախումներ գլագոր։ Բայց ուրիշներ հիմա գան, որ գմեկնաբանեն եւ գսեն, որ այդ դաջարին ճիշտ տեղը չէ, այլ Թավիթի քաղաքը քիչմը եւ կացած եմ ես այս տեղերը, քիչմը ավելի Սիոն Սարին գողմն է եւ ոչ թե այնտեղ, որտեղ հիմա Լացի բադը գա եւ այնտեղ մզգիթը գա, Օմարի մզգիթը։ So, as մեր միտքեն հանենք, հիշենք, դաջարն է, որ գչապվի գոր այստեղ, այս երկու մարգարեները, երկու ցիթենի ձարերը եւ երկու այդ աշտանակները կխորհրդանշեն եկեղեցին իր մարգարեության 5 դագարանի մարգարեներու եւ օրենքին, որ երկու վկայությունները, որ նորեն Քրիստոսի գուքա կգետրոնանա եւ այդ երկու պաշտոնները, որ Հեսու եւ Քահանայապետը Զարուբաբել թագավորը եւ Հեսու քահանայապետը, որ եկեղեցին այդ թիրքով գործե երկրի վրա Հիսուսի առաջին քալուստեն մինչեւ իր երկրորդ քալուստը, ինչ նպատակով, որ վկայելով Աբեդարանը, որ Քրիստոս եկավ, խաչվեցավ, ներավ եւ հարություն արավ, համբարձավ եւ միագիր միջոցած է, որ գրնանք փրկվել, եթե մեկը այս պատկամին հավատա, որ իր արյունով մենք սրբակորձվենք մեղքերու թողություն կստանանք, քարմը եւս կավել սրի այս տաճարին։ Հասկանաս, ամեն անգամ որ մեկը կփրկվի, որ քարմը եւս կավել նա որ այդ նոր Երուսաղեմին։ Փոխապերական միտքով, ուրեմն մեր գոչը, մեր պաշտոնը ինչ է իբրև հովիվներ, առաջնորդներ, եղիսկոպոսներ, ուսուցիչներ, քարոզիչներ, աբեդարանիչներ եւ հասարակ քրիստոնյա վկայել, որ ինչպես Քրիստոս իր արյունով մեզ փրկեց մեր մեղքերեն եւ միակ իր միջոցով է մեղքերու թողություն եւ հավիտենական կյանք։ Այս նայ մեկ վարյան չարավ, այս է որ գքարոզենք։ Այս է որ երկու վկաներ եկեղեցին կվկայեգոր աշխարհի վրա այսօր։ Դժվար չէ։ Եվ այս միջոցով որ ամեն անգամ որ մեկը դարձի գուքա անհավատը, իսլամը, բուդդիզմը, բամը եւ քրիստոնյա գտարնա հավատքի մեջ կմգրդվի եւ եկեղեցին կգազմի քարմի եւս կավերնա այդ անդեսանելի եկեղեցի բան դաջարին։ Գսե չէ դաջար գշնե որ ասված որ մարդու ցերկով շնված չէ դաջարը, բայց ինչ դաջար պետք ունի ասված, ինչ շենք պետք ունի։ Մենք ենք իր դաջարը, Սուրբ Հոգին դաջարը։ Լավ։ Ուրեմն անցնենք որ այս ունին իշխանություն ասոնք ինչն էլու վկայելու 1260 օր եւ իրենք քուրցով ծածկված են ինչու որով ասիկա ինչ կվկայեն որ քարոզեն որ ապաշխարություն բոլոր մարգարեները ապաշխարություն քարոզեցին եւ որ Քրիստոս 7 եկեղեցիներուն խոսեցավ 7 եկեղեցիներուն իր եկեղեցիներուն ապաշխարեցե գսա ճշմարիտ մարգարեին կորձը ապաշխարություն քարոզել է ոչ թե փառքավաճում շատ սխալ շեղումներ կա այսօր եկեղեցին ավետարանական եկեղեցիներում է շատ մը եկեղեցին որ փառքավաճում կքարոզեն պիտի միշտ առողջ լաս միշտ պիտի դրամ ունենաս միշտ պիտի փառքավաճիս անշուշտ ասված գուզե որ մենք փառքավաճենք բայց իր ցևով իր նպատակներն եւ ինքն ունի իր ցևը մեզի փառքավաճելու իր բարգևները դաղանտները մեզի տալով եւ այդ ինչ նպատակով եկեղեցին շինության համար ոչ թե իմ թակավորությանը շինության կամ իմ ազգիս կամ իմ չեմ գիտեր գազագերբությանս կամ ոյ մեկ բանի ասո թակավորության շինության համար 1260 օրը ուրեմն անորոշ քուրցը միշտ 5 դագարանի մեջ այդ միտք ուներ եւ այդ միտքը հիմնված է դարբեր դեղեր մարգարեություններու մեջ ուրեմն վարգյամը գուզեմ անդրադառնալ որ այս մարգարեները ինչու 1260 օր 1260 օրը գնե 3.5 տարի եթե ամիսները լուսինին ամիսներու չափով որ այն ժամանակ այդպես կհաշվեին օրերը 30 օր հաշվես 30 անգամ 3.5 գնե 1260 okay so ասիկա 3.5 տարի է 3.5 տարի միտքը
7 թիվը եթե ամբողջության թիվն է 3.5 տարին չի հասնի իր ամբողջության կար գեշ ժամանակն է որ դարաբանկի ժամանակ է ընդհանրապես եւ որ Եղիան աղոթեց եւ խնդրեց որ 3.5 տարի անցրև չգա որ հիշված է Հակոբոս քիրքի մեջ նար եւ առնված է երրորդ թագավորած քիրքեն 17-րդ քուխու առաջին եւ 18-րդ քուխու առաջին համարներու մեջ այնտեղ 3.5 տարի դարաբանք եկավ այդ ժողովրդին վրա որ թեմ էին ասուծում թագավորը իր թեմ փանակներ խրգեց որ իրեն գործանեն ուզեին գործանել Եղիա մարգարեին բայց ինքը ամեն անգամ որ աղոթեց եւ խնդրեց որ Փանքա թատրի անձերները 3.5 տարի չեկավ այդ միտքը հիմա այս մարգարեներուն միջոցով ունին այդ իշխանությունը ինչպես Եղիան ուներ եւ ինչպես Մովսեսն ուներ Մովսեսն ճուրերը արյունի դարձուց չէ այո 3.5 տարի այս միտքը նաեւ առնված է Թանիելի քիրքեն Թանիելի 7-րդ քուլուխը այնտեղ գրնակ երթալ գարտալ տեսնալ որ այդ Թանիելի 7-րդ քուխուն մեջ հոնալ 3.5 տարին այդ միտքով է որ բիդի փորձություն կա լավ անցնենք հաջորդ համարին գտեսնանք որ ինչպես ասինք ցիթենի ծարերեն երկու աշտանակներ են որ դերոջը արչև կգանքնին գուզեմ որ վարյան մասիկա տեսնանք այս միտքը ուր դեն եկած է Զաքարիայի քիրքը եթե 4-րդ քուլուխը փանանք այնտեղ նորեն ինչ որ նշեցին կուզեմ որ համարը տեսնանք ինչ է գաբը բայց շուտ պետք ենենք որով ուզեմ Զաքարիա 4-րդ գլուխ այո եւ Զաքարիայի 4-րդ քուխում վերջին 14 համարը Okay սիրով որգսե սա ասոնք երկու օձյալներն են որոնք բոլոր եգրի դերոջը արչև կգայնին Այո, գտեսնաս այս միտքը որ ստրված է, կապված է Զաքարիայի ժամանակ, որ այդ երկու օձյալները նշված են նաև Զաքարիայի երկրորդ քուխուն 9 համարի մեջ, այնտեղ գսե, որ կամ 8 համարի մեջ, որ Հեսուն է, եւ հաջորդ քուխուն 4-րդ համարի մեջ, 4-րդ քուխուն 6-րդ համարի մեջ, որ Զարուբաբելն է։ Ուրեմն մենք տեսանք նաև ասոնք Եղիան եւ Մովսեսն էր։ Նորեն գետրոնացած անոնց գետրոնը բոլոր դիեզերքի այդ աստվածը այստեղ գանքնած է այս մարգարեություններուն եւ այս պաշտոններուն եւ այս կորձերուն միջտեղ խոսեցանք այսօր մասին անցնենք հաջորդին ուրեմն բարյամը սլայդերը դերեն դուրս ելած են Այո, ուրեմն ինչ կնեն ասոնք, ասոնց պերանեն գրակ գելլեգս է, գրակ։ Հիմա այս գրակը նորեն պարացի պիտի արդնենք, թե պիտի հասկնանք, որ ասիգա աստծո խոսքն է։ Երեմիայի 5-րդ գլխուն մեջը այնտեղ կնշե, որ աստծո խոսքը գրակի պես գվարե, գմակրե եւ մուրջի պես է գսե։ Երեմիայի մարգարեության մեջը այս վկայությունները գուտա իր խոսքին մասին ուրեմն փարացի բեչե որ ասոնք թարգմանենք այնտեղ 5-րդ գլուխը գրնանք ուրիշ անգամ ավելի կենտրոնանալ անոր մասին գուզեմ քիչ ավելի արագ երթալ ասոր վրան ուրեմն երբ որ խոսքը այս երկու վկաները այստեղ գտեսնանք եթե փարացի լան ուրեմն Մովսես եւ Եղիան է եթե կամ Ենովկը եւ Եղիանն է ինչ որ շատ մարգարեներ գսեն փարացի յետ պիտի քան որով չէին մերած ասոնք պիտի փարացի օրեն իրենց փերաններեն flame thrower գսեն անգլերեն գարձես տասան փչեն գրակ պիտի լի եւ մարդիկ պիտի վարվին այս միտքը չէ միտքը ան է որ այս երկու անհատները ով են ասին կարին եղեղեցին այո եղեղեցին եւ որ գխոսի պատկամ գուտա աստծո խոսքը գրագի պես է գմաշեցնե գվարե գհանտիմանե ամրոցներ գքանթե այդ միտքով
Երեմիայի 5-րդ քուխուն եթե փաստը գուզենք գրնանք այնտեղ փանալ նայել, բայց հիմա չեմ ուզեր որ ադիկանել, թող մարդիկ դուն երթան քննեն։ Դա անցնենք եւ ասոնք ունենք զորություն ամբերը փագելու, ասինք չէ, Եղյան 3.5 տարի ամբերը եւ ճուրերը ինչնելու արյունի դարձնելու, ասինք Մովսեսը, եթե գուզեք, այդ Մովսեսի այդ համարները գրնակ գտնալ, որ ելից քիրքին 7 քուխուն 10 մինչև 12 համարները եւ ամեն տեսակ աղետներ գրնան, նայ ինչ զորություն դրված է եկեղեցին։ Այո։ Մենք երբ որ հրճագենք, որ Աստծո փարգությունը գուքավոր, ապաշխարեցեք այս աղետները, որ գտեսնակ գործեր շուրջը, մայր փնությունը չէ, որ գնեգոր, Աստծո ցերքին մեջն է այս բոլորը, ինքն է որ թույլ գուտագոր, որ երկրի վրա այս բաները կան, ապաշխարեցեք, դարձի եկեք, թե ոչ այս ծեր վրա նույն այս աղետները գրնան ցեզիալ գործանել, ժամանակը գարջ է, պետք է հրճագենք այս բաները։ Աստված այս աղետները բադահման բادرազմները ասավ Հիսուս, չէ, վերջին օրերուն ինչերը ծավալը պիտի շատնա, ավելի բادرազմներ, ավելի երկրաշարժներ, ավելի ժանդախներ, մենք տեսանք կովիդի ժամանակ ինչքան բոլոր աշխարհը Աստված փակեց։ Ադիգա սատանան Աստված թույլ տվավ սատանային, որ այդ բաներն է, ինքն է, բայց որ հեղինակն է, այս կոնտրոլը իր ցերկն է, ոչ թե սատանային, Աստված Աստծո ցերկն է ամեն բան, ոչ մայր փնության։ Եվ մենք պիտի ասենք մարդկանց, զգույշ եղեք, աղետներ գուքան որ ավելի զորավոր, ապաշխարեցեք, շուտով դարձի եկեք, որ դուք ազատվի քարնուգին փարգությունեն, որ խոսեցանք 6-րդ գլխուն մեջ վերջին համարին 17 համարի մեջ։ Ուրեմն 11-7-ը գսե որ եւ որ ասում իրենց վկայությունը վերջանան, վիշապը պիտի բան դուրս ցկվի անտունտեն եւ բادرազմի եւ պիտի սպաննե այս երկու վկաները։ Ուրեմն եթե երկու վկաները եկեղեցին է, պիտի մարտիրոսվինք։ Ոչ ամեն մարդ, բայց մեծամաս շատեր պիտի մարտիրոսվին իրենց հավատքին համար։ Եկեղեցի վրա հալածանք պիտի կա, եթե մարտիրոսություն չկա։ Եվ ով է, ով է վիշապը։ Մենք վիշապը պիտի տեսնանք հաջորդ անգամ 12-րդ գլխուն մեջ եւ 13-րդ գլխուն մեջ պիտի բացատրվի մեզի, որ ադիկա սատանային երկու վիշապը ունի երկու քազաններ, որում միջոցով գործե, մեկը քաղաքական, մեկը հոգևոր եւ սուտ ցևով պիտի գործածի։ Ինչպես որ այսօր գտեսնանք որ չէ, երբեմն երկիրներու անհավատ անաստված երկիրներու ղեկավարները ինչպես մարդկանց վրա գջնջեն որ եւ նույնիսկ կհալածեն եւ կսպանեն որ, չէ՞։ Ինչքան քրիստոնյաներ գալածին որ աշխարհի մեջ այսօր։ Եվ հիմա այստեղ եղավ Հյուսիսային Ամերիկա վերջերս այդ Չարլի Քրքի միջոցով եւ երբեմն կառավարությունները կորձի կդառնան սատանային ցերքին մեջ։ Իրենց փանակները հիմա այսը որ գործածի գոր չեմ գիտեր աշխարհի մյուս կողմը ուրիշ փանակներ ինչքան մարդիկ կսպանեն որ չէ։ Կառավարության ցերքի միջով վիշապը քազան ու երկու քազանները մեկը քաղաքական իրեն political կորձիկն է եւ փանագ է հետը մյուսնալ սուտ մարգարեն որ գրոնքի միջոցով մեր հայրենիքի մեջ սա ինչ էր գլավոր այսօր չէ մեկը կառավարությունը մյուսը եկեղեցին իրարու հետ փախումի մեջ են եւ գրնան կորձածը նայ հալածանքներ գլան երկու կողմ մեկը մեկուն գայբան է որ մյուսին բայց այս բոլորի մեջ մենք իմաստուն պիտի լանք գտնալու որ մենք ինչ ծավալ պիտի հաղթենք վիշապին գսե որ հայտնության 13-րդ գլխում մեր վկայությունով որ այս է որ գվկայեն որ աս եկեղեցին եւ Քրիստոսի արյունով վկայելով ինչ որ Քրիստոսի արյունն է մեր փրկության միակ միջոցը ոչ թե քաղաքականությամբ կամ գրոնքի միջոցով ինչ գրոնք որը Okay, so վերջացնենք այսինքն ինչ կլավոր իրենց մարմինները այնտեղ որ մեծ քաղաքին մեջ գսե որ նաև Սոդոմ եւ Եգիպտոս նաև նորեն քաղաքը վարի Երուսաղեմն էր որ Սոդոմ եւ Եգիպտոս կսեպվի որ այլևս վարի Երուսաղեմը ավելի սուրբ չէ քան ոյ մեկ ուրիշ տեղ աշխարհի մեջ
Սուրբը Քրիստոս է եւ սուրբը եթե մեր մեջն է մենք ենք սուրբերը որով սրբացուցած է մեզ Քրիստոս իր արյունով մեզի արդարացուցած է այդ սուրբությունը այլևս ամեն աշխարհի ամեն տեղ որ հավատացյալներ կան հիմա դարածված է եւ ուրեմն քաղաքը այլևս որ դերը խաչվեցավ գամբանդի որ Սոթոմ եւ Եգիպտոս այդ արումով որով Սոթոմը գխորթանշեր այդ բղզությունները որ գար եւ հիշված է ադիգա ծննդոց 19-րդ գլխու մեջ եւ Եգիպտոսը որ ելից քիրքին մեկեն 14 համարներու մեջ քերի արավ ժողովրդին Իսրայելի ժողովուրդը քերիության դագեր Եգիպտոսի մեջ իսկ Սոթոմի մեջի ղովդը որ գար եւ իր ընտանիքը բղզության ուժին դագներ Եվ հիմա գսեգոր այդ մեծ քաղաքը որ գա, որ Երուսաղեմն է գսեգոր, վերջը պիտի տեսնանք այսօրվա Երուսաղեմ կամ այն ժամանակվա Երուսաղեմը, որտեղ երբ որ Դիդոս եկավ եւ տաճարը քանթեց, Սոթոմ Գոմոր եւ Եգիպտոսի կփախտadevոր, որ նաեւ գխորթանշվի հայտության քիրքի մեջ վերջը պիտի տեսնանք իբրև Բաբելոն քաղաք։ Որգացած Ինչ արումով, որով այդ քաղաքը գուրքերու բաշտեց, դաջարը այլևս բղձվեցավ եւ այդ քաղաքը եւ ժողովուրդը չջանցան իրենց դերը Քրիստոս որ այնտեղ խաչեցին խաչեցին դիեզերքի Աստվածը իրենց այդ քաղաքին մեջ որտեղ Աստված պիտի բաշտվեր չհասկացան որ Հիսուս է այդ Աստվածը Անորամար այդ քաղաքը իբրև Բաբելոն գխորթանշվի գոր բայց ոչ միայն այդ քաղաքը օրինակ մնե բատկեր մնե տիպ մնե բոլոր քաղաքներու աշխարհի ամեն գոմ որտեղ Քրիստոս չի ճանաչվիր չի փարավորվիր իբրև դերերու դեր թագավորներու թագավոր իբրև բարձր քահանայապետ իբրև Աստված Եվ ուր որ քաղաքներ այդպես կան աշխարհի մեջ որ այդ սալանային զորությունով գործեն միջոց կլան մարդկանց որ քրիստոնյաներ են չարչարելու եւ կամ մարտիրոսելու Տեսած ենք ինչպես երկիրներու մեջ կան դեղեր որ մարդկանց հրաբարակը գբերեն եւ գսպանեն որ չէ չեմ ուզել ասել լուրերուն մեջ այո եւ ավելի կտեսնանք Ամերիկայի մեջ որ վերջերս լսեցինք որ ինչպես հովի իր եկեղեցի մեջ եկած իր դունի մեջ եկած եւ սպաննած են այո այսինքն գիտես Պիտեր դու որ ասան կբացատրես եւ գխոսիս ես ազոզո ժամանակին գհիանամ որ ժամանակ մդվավ դերը որ ասայտության քիրքը սերդվի որ արդեն ամեն բաները ավելի հստակ որ ինչպես կսե քիրքերը բացված ավելի հստակ շատ ավելի հստակ կհասկանանք հիմա ինչ որ կգադարվի հասկանաք եւ հետաքրքիր է նաեւ որ հաջորդ համարի մեջ գսե որ 3.5 օր նորեն 3.5 դարին հետ կապված միտքը անագապված Քրիստոսի հետ որ 3 օր քերեզմանի մեջն էր չէ հարություն արավ հիմա կփախտադե որ եկեղեցին մեր դիրոջ Մենգալ գար ժամանակվա համար էր որ ինքը քերեզմանի մեջն էր չէ Հիսուս 3 օր վերջը հարություն արավ Հիմա միտքան է որ եկեղեցին նույն բանեն գացնի որ իր դերը անցավ 3 օր այս մարմինները գսե հրաբարագին մեջը պիտի մնան, բայց ավարտը այդ չէ, մեր ավարտը վերջը հոն չէ, ամեն ցեղերը պիտի ուրախանան, ազգերը պիտի նային այս մարմիններում, մեկ ժամանակ կսեին մարդիկ, որ ինչպես պիտի ամեն ցեղերը, ազգերը, ժողովուրդները տեսնան մեկումը, որ սպանդվեր է Երուսաղեմի մեջ, փարացի օրեն կսեին, փարացի բաներու համար։ Հիմա կտեսնանք, որ մեկ հատ YouTube-ը գնայիս, որ մեկ հատ ինտերնետը գնայիս, որ որևէ քաղաքի մեջ ով սպաններ են, ինչեր են, եթե լուրի վրա դրած են կտեսնաս որ Եվ գուրախանան գոր չէ, անոնք որ Քրիստոսի զավակները չեն եւ որ Քրիստոսի զավակներուն մահը տեսնան եւ կամ գործանումը կամ հալածանքը կամ մարտիրոսությունը, անոնք որ անհավատ են գուրախանան գոր, ավելի լավ եղավ որ ասա քնած, մեկ Աստծո վկայության ցայնը չեն ուզել լսել։ Ավետարանի միջոցով։ Գիտես քրիստոնյան ացեվով չի մտածեր։
Եթե մահմեդական սպաննվի կամ չարչարվի, այդ ցևով չի մտածեր։ Այո, այսօր կտեսնաս որ այո, կներես։ No, գտեսնա որ այդ անձը օրինակի համար իր ծնունդով այդ ասկին այդ գրոնքին մեջ ծնած է, ադիսորված է եւ գտնունի որ Հիսուս Քրիստոս մարգարե է եւ միան atkain ավելի ճշմարտությունը չեն գիտեր եւ որ գմերնին գծավինք իրենց համար Անպայման եւ պետք է ապրենք իրենց հոգիներուն փրկության համար ճիշտ է շատ ճիշտ է քրիստոնեային տարբերությունը չեն ուրախանար այո եւ այստեղ շատ արագ կուզեմ ավարտել որ միտքեր այլևս ամփոփված են անոնք որ երկրի վրա Գաբրին գսե Բիդի ուրախանան ասոր վրա իրարու նվերներ բիդի ուղարկեն որ այս երկու մարգարեները թատրեցուցին իրենց պատկամը այսինքն եկեղեցին shutdown բիդալա shutdown օրը բիդի կա որ վերջին օրը որ Քրիստոս կա իրենք բիդի փորձեն սատանան բիդի փորձեն լրիվ գործանը բայց դժողքի թրները չի բիդի գրնան ասուզո եկեղեցին թեմ կանգնեցնել բայց բիդի փորձը ամեն դերեն պիտի փորձի սատանան գործանել հավատացյալներուն եւ գսե պիտի փորձեն եւ պիտի ուրախանան եւ չի պիտի ցկեն որ իրենց մարմինները թաղվի նույնիսկ պիտի ուզեն որ դեսնվի դա է ինչ կլագոր դուք օրինակ արեք որ վախնակ եւ չնեք այս վկայությունները որ ասում կնեն կոവിഡ്ի ժամանակ մարդիկ չգրցան իրենց հարազատներին վախան ելելու բայց ես ասո փառք ուտամ այն հովիվներուն որ քաչ էին եւ շարունակեցին իրենց առաքելությունը եւ կան ամերիկա եւ կանադա ինչքան հովիվներ որ նույնիսկ փանդը քացին որովերին այո կանադայի մեջ այո եւ ասիկա կնմանի Պետրոս Արաքյալին եւ Հովանես Արաքյալին որ կորց առաքելոց գիրքին մեջ եւ որ իրենց ասին որ մի քարոզեք ամեն օրենքները մենք կանչված ենք հետևելու կառավարության, բայց եւ մեզի գործե կառավարությունը թատրեցնել ճաշտելու Քրիստոս հավաքարապար կամ վգայելու Քրիստոս այդ օրենքին չեն կրնար, որով Աստծո օրենքը կքերազանցե երկրին օրենքին, եթե երկրին օրենքը չի համագերբիր Աստծո օրենքին հետ։ Միակ օրենքն է որ Եթե մեկը քեզիսը մի վկայեր Հիսուսյան կամ մի քարոզեր կամ պաշտամունքի մի երթար, ես չեմ գնար այդ օրենքին հետևի։ Ինչպես այդ երկու վկաները Պետրոսը եւ Հովհաննեսը գիշես կորց առաքելոց գիրքին մեջ։ So այնտեղ այդ մեզի նորեն երկու վկային ցույց կտա որ ինչպես եկեղեցին շարունակեց նույնիսկ փանդին մեջը թրվեցան շարունակեցին քարոզել։ Այսօր ինչքան քրիստոնյաներ փանդերու մեջն են, բայց ինչ կքարոզենք որ փանդին մեջ է որ մտնանք։ Քրիստոս թե քաղաքականություն Քրիստոս թե ազգ թե երկիր թե հող թե Աստծո թագավորությունը կքարոզենք Հիսուսի անունը նույնիսկ փանդի մեջ գսե Պետրոս Արաքյալ, Պողոս Արաքյալ, Հովհաննես եւ որ քարոզեցին շարժեցավ, երկրաշարժ եղավ, դուրս արձակվեցան, Աստված ыրա, փանդին թուրերը բացավ։ Մենք աշալերս Ֆիզիկապես եթե փանդի մեջ չենք փոխապերական օրեն մենք կրնանք մեր փանդերու մեջ լալ վախնալով որ չվգայեմ որով գրնալ լալ ինձ ասելա վախ չի պիտի ունենանք մարդոց մի վախնագատ կե ինչ որ մարմինը գրնա գործանել գսե այլ վախցեք անգե որ մարմինը եւ հոգին գրնա գործանել ասո վախը եթե ես ունիմ պիտի համարցակ օրեն քարոզեմ վգայեմ ինչ որ անեն ինձ ոչ թե գուզեմ Չարչարվիլ, հալածվիլ, մարդիրոսվիլ, այլ ինչ որ լա, ինչպես որ Սետրակ Միսակապետնա Կովթան Նապոկոդոնոսոր թագավորին արչևսին, ով թագավոր մենք չենք կրնար թատրիլ մեր Աստծուն բաշտել աղոթել։ Եթե դու մեզ գրակը բինի, դες գրակը նե դե բայց մենք չենք կրնար։ Եթե Աստված մեզի գբահե, չի բայր, բայց Աստված մեզի գբահե գոր։ Եվ պիտի բայ իր վկաներուն։ Եվ նա ինչ կլա, 3 օր վերջը հարություն գարնեն։ Իրենց ոտքերում վրա կգանքնին եւ ամեն մարդ կտեսնա ինչ որ Հիսուսի եղավ կորց առաքելոց առաջին քուխու մեջ գսե եւ դեսավ Հիսուսի երկու ռեշտակներ ագային որ Հիսուս կհամբարնար երկինք կբարձրանար մարդոց աչքին արջև
Մենք ալ այդպես պիտի լան։ Վերջին օրը Քրիստոս երբ որ կա, վերջին փողը որ պիտի հնչվի, այս 11-րդ քուխուն պիտի անցնենք անոր հաջորդ անգամ անդադառնանք, որ վերջին փողը պիտի հնչվի, այդ կապված է վերջին փողին հետ, որ Քրիստոս պիտի կա եւ հարություն պիտի առնեն մերելներն ալ եւ անոնք որ թեր Գաբրին պիտի բարձրանանք եւ միանանք հապշտակվենք Քրիստոսի հետ եւ պիտի իշխենք իրեն հետ նոր երկինք, նոր երկիր, նոր Երուսաղեմ Եկեղեցին։ Այև գնենք որ արդեն ադիկա, արդեն այդ սկսած է այսօր։ Իշխենք որ իր հետ։ Բոլոր իշխանություն իրեն արդեն դրված է երկինքի մեջ երկրի վրա։ Եվ մեզի դրված է այդ իշխանությունը, որ մենք երկու ինչպես ինքը երկու իր վկաներուն ուղարկեց, բոլոր աշխարհը երթալու եւ մեր սերունդի մեջ իր վկաները լալու, ինչ որ ալլա մահեն չենք վախնար, որով մենք արդեն հարություն արած ենք։ Եվ գսե Եվ այն ժամուն իրենց երկրաշարժը եղավ 7000 մերան եւ այդ 7000-ը որ մերան 7000 մարդիկ մերան ու մնացածները բախով լեցվեցան ու փառք տվին երկնքի Աստուծուն։ Այո, ուրեմն նպատակի ինչ է այս վկայության, քարոզչության, այս մարգարեներուն հրճագել, որ այս աղետները որ գուքան որ Աստուծմե ուղարկված են մեկ նպատակով որ ապաշխարեք, եւ որ մարդիկ չապաշխարեցին, եւ որ այս աղետները եկան, մարդիկ մարդոց մեջը վախ եկավ, տեսան որ հարություն արած է Աստծո ժողովուրդը։ Մենք հարություն արած ենք այսօր, հարության ժողովուրդ ենք երկրի վրա Գաբրիկ, որ մենք Քրիստոսի հետ մեռած ենք եւ հիմա Քրիստոսի հետ հարություն արած ենք եւ Քրիստոսի եկեղեցին չի գտնար գործամբի։ Ամեն։ Մինչեւ այդ օրը որ Քրիստոս կա պիտի փորձե սատանան, պատերազմ պիտի ունի մեր թեմ, բայց չի պիտի հաղթե։ Եվ գսե ինչերին Աստծո փառք տվին, այսինքն ապաշխարություն է նորեն։ Փառք տալու համար պետք է որ ապաշխարեն որ փառք տան, չէ՞։ Ոստեղը թեփ մնե այս քուխուն մեջ, որ պիտի լան մասը որ պիտի ապաշխարեն այս առաջին քալուստը մինչև երկրորդ քալուստի ժամանակը ոչ ամենը, բայց նայ այս համարներու մեջ նայ գսե Եզեկիելի մեջը 37-րդ գլուխը 5-10 համարներու մեջ հարություն այդ ոսկորները հարություն գարնեն, չէ՞։ Այո։ Ադիկա մենք ենք եկեղեցին է հրյա եւ հեթանոս Քրիստոսի մեջ այդ նոր Իսրայելն ենք մենք արդեն հարություն արած է Իսրայելը այսօր Քրիստոսի մեջ որով Քրիստոս ինքն է արմատը Իսրայելի եւ որ մենք կհավատանք իրեն ըլլա հրյա ըլլա հեթանոս մենք բադված կլանք իր մեջ եւ այդ ոսկորներն են որուն շունչը փչեց Հիսուս Քրիստոս Հովանու Աբեդարանի մեջը շունչ փսեց իր արաքյալներու վրա եւ ցանկարին եկեղեցին ցանկարավ հոգեկալստյան օրը եւ այդ նոր Իսրայելն է արդեն հարություն արած այդ մարգարեությունը գդարված է եկեղեցին միջոցով եթե գարտակ այդտեղը 37-րդ գլուխ Եզեկիել 5-10 համարները եւ ինչ կսե հոս վեր եկուր այսինքն բարձացիր այս աշխարհի բոլոր բաներեն եւ Իմ հետ հիշիր, որ երկրորդ գլուխը Եփեսացիս գիրքին մեջ երկրորդ գլուխուն 6 համարի 5-6 համարներ մեջ կսեմ մենք մեռած ենք Քրիստոսի հետ եւ հարություն արած ենք Քրիստոսի հետ։ Արդեն իր հետ վեր գրնանք բարձրանալ եւ գիտնալ, որ մենք նստած ենք իր աթորին վրա հիմա եւ գիշխենք իր հետ երկրի վրա։ Գրնանք հրճագել այս բաները այսօր, որ այս աղետները որ գուքան որ աջանդախները նորեն պիտի կա եւ ան է որ եթե միասին աղոթենք եւ հրճագենք ինչ բաներ դերը գնե մեր աղոթներուն պատասխան ինչպես Եղիան երբ որ աղոթեց եւ անցրևը 3.5 տարի գեցավ գսե մեր գիրքով մարդ մներ մեր նման էր բայց չերմարանտ աղոթքը արդարին ինչ մեծ աստեցություն ունի մեր սերունդի վրա հիմա գտեսնաս որ ինչեր գլավ մենք կսորվենք որ գաղոթենք որ գարին քույր եւ ինչեր գնե որ դերը մեր շուրջ բայց իր զավակներուն կորձի ինչ այս բոլորի մեջ հայացքը բայելու քարնուգին վրա եւ ճաշտելու իրեն մնացածը ինքը բիդին Ամեն եւ այս երկրաշարժները Զաքարիայի 14-րդ գլուխուն 4-5 համարներու մեջ նա հիշված է որ 1/3-ը պիտի բաժնվի գսե կգադարվի որ արդեն այդ բոլորը այն միտքով որ դերը գքանթե գոր նաև հոգևոր միտքով ալ նա ինչ երեք բան
Երուսաղեմը եւ երկրի վրա հիմա Իսրայելի մեջ ինչեր կգադարվի գոր։ Եվ աս կնմանի Երիքոյի բادرում, որ քանթվեցավ, փլեցավ եւ որ այդ փողերը հնչեցին։ Բادرը կքանթվին, որ ամրոցները կգործանվին, որ սուտ արաքելություններու, սուտ վարդապետություններու, սուտ կրոնքներու, որ ինչն են անդրադառնան ապաշխարեն այս վկայությունն միջոցով եկեղեցին եւ Աստծո փառքտան։ Եվ վերջին խոսքերը գսե երկու վայերը անցան, մեկ վայ եւս կա թերքալիկ։ Եվ այդ վայը մենք դիտեցանք հաջորդ անգամ որ միանանք, որ 15 համարի միջև 19 համարի մեջ եւ որ 7-րդ փողը հնչվի, երրորդ վայը պիտի կա։ Այսինքն ավարտը գուքավոր։ Ուրեմն ցեզիկ շատ կքաչալերեմ հաջորդ անգամ եւ որ հանդիպինք շատ քաչալերական պատկամը պիտի դրվի, որ արդեն ինչ կգադարե գործերը եւ ուր հասած ենք այդ վերջին փողը հնչվին է 7 սկավառակները պիտի թափվին ամենը մեկ ուրեմն մենք տեսանք 7 գնիկները որ բացվեցան 7-րդ գնիկը որ բացվեցավ 6 փողերը հնչեցին 11-րդ քուխու մեջ հիմա պիտի կանք այս հաջորդ համարներու մեջ որ 7-րդ փողը պիտի հնչվի եւ ինչ պիտի գադարվի հաջորդ անգամ կխոսենք ալու մասին Ամեն, անհամբեր ենք սպասելու մեկ շաբաթ պիտը շատ շնորհակալ եմ եթե PowerPoint-ը վերջացավ գնաս անցնել գիտես հիմա մենք ընտանիքի մեջ հայտնության քիրքի էջին մեջ կխոսենք գիտես ինչ կհիշեմ որ երբ որ իրարու հետ խոսեցանք որ ինչպես պիտի ենենք այս հայտնության քիրքը ինչպես պիտի ներկայացնենք չնայած միջև հիմա դակավին Աստծո իմաստությունը կխնդրենք ասի որ Պիտեր գիտես ամեն մարդ գիտե 7 եկեղեցիներուն մասին էգուր ամիջապես 4 գլուխով սկսենք եւ դու որ չէ սկսվունքն է որ պետք է գիտնան եւ այսօրվա խոսած բացատրածներուտ մեջ ինչ կարեւոր է անոնք որոնք հետևեցան եկեղեցիներու մասին որպես անհատ իրենց կյանքին կամ որպես հովիվ առաջնորդ ինչ կարեւոր է որ պատասխանատվությունը հասկացան այդ քիրքերուն մեջը եւ աս օրերուն մեջը որքան կարեւոր է ես անձնապես իբար կուդամասո խոսած adենդ որ աղոթքի խումբի մեջ եմ արգախ եկեղեցի երթալու գիրագի օրը աղոթքի խումբի մեջ եմ որ գրնանք զորանալ իրարու հետ մեր կյանքի դժվարություններուն բայկարներուն ուրեմն որքան պետք է եկեղեցին այսօր արթունը լա եւ գանքնի եւ իր ժողովուրդը հավաքե եւ հին մտածելակերպեր խոսքեր չի խոսի հիմա ժամանակը չէ հիմա ժողովուրդը արթնության եւ ուժի պետք ունի հավատքի պետք ունի շնորհակալ եմ այս ամեն բացատրություններուն համար շնորհակալ եմ Հայր Աստծո որ այս ժամանակներուն մեջ իր խոսքը ավելի հստակորեն կփանա թող միայն խոս չլա ամեն ասկերու մեջ նույնիսկ մեր ասկի մեջ տարբեր դերեր բացատրվի հայտնության քիրքին արժեքը որև հասկանալով ես հիմա վախճունիմ գիտես այո գաստվինք մարմինի մեջ ենք բայց շատ կաչալերական է որ Աստված իր եկեղեցին պիտի չի կոծե Աստված իր եկեղեցին պիտի բայ այդ եկեղեցին որ բացատրեցի երկու վկաներն են բայց adonk դերը հարություն դվավ եւ եկեք սա վեր ելեք շնորհակալ եմ եթե գուզես աղոթքոմը վերջացնել ժամանակին Սիրելի եկնավոր հայր շնորհակալ ենք որ այսօր մեզի արիտ տվիր որ քաչալերվինք Թուն չափած ես կուտաջարդ թեր չենք հասած գադարելա կործության ընթացքի մեջ ենք կսրբակործվինք կապաշխարենք կխոնարվինք քո արչև գոդրած խոնար հոգիով գուքան քո արչև գիտենք որ մեր ուժով ճիկով չանքով չպիտի շնվի եկեղեցիդ այլ քո հոգիովդ եւ անորոմար գուզենք քարոզել ավետարանը համարցագորեն կխնդրենք ոնց կշադե բայց մշակները քիչ մշակներ հանես որ երկու երթան եւ դարաձեն այս փարիլուրը ամեն աշխարհի ծայրերը եւ ինչու՞ չէ մեր հայ ազգեն այս վերջին օրերու մեջ զարթոն կլա արտնությունը լա այս աղետները որ գուքան գոր մեզի ապաշխարության փերեն փարտանք երկինքի ասուն եւ դեր մեր շրթունքներուն վրա մաքրե մեր շրթունքները քու խորանդիտ ածուխով եւ մեզի դեր այս երկու մարգարեներուն նման այն խոսքերը որ կքարոզենք թող օծություն ունենա ազդելու մարդկանց ապաշխարելու դեր
թարցի քալու, վերստին զնվելու, իրենց անունները գնաց քիրքիտ մեջ գրվելու եւ եկեղեցիդ անցերակորձ եկեղեցի դաջարիդ քարմը եւս ավելնալու։ Այսօր գաղութեմ ամեն անոք որ գլսեն դեր աշխարհի 4 ծայրերը խնդրեմ որ քաշես իրենց ապաշխարեն, եթե մեկը չի ապաշխարած ուշ չէ, ուր ալլաս փանդի մեջ դունը կորձիտ մեջ քշածադենը թարցի քաս դերսես ները ինձի մեղքերս ողորմե ինձի մեղավորիս գտնունիմ որ թուն հարություն արիր մերերներեն եւ թունես գտնունիմ իմ սրտիս մեջ կհավատամ շրթունքներովս կթավանեմ եւ կհավատամ որ թուն դերերու դերնես հարություն արած Աստվածնես փառքլա հայր որդի եւ սուրբ հոգի հալելույա ամեն ամեն Ամեն։ Շատ շնորհակալ եմ, սիրելի քույր եւ եղբայր, կխնդրենք քեզ մեր որ բաժնեկցիս, կխնդրենք որ հարցումներ հարցնես, խնդրենք որ կոմենտ գրես, խնդրենք որ ակտիվ լավ, որպեսզի եթե հարցումներ կան, մենք կրնանք բաժին մտալ նման բաղմը հարցումները պատասխանելու։ Եղեք օրհնված եւ բարի ասենք ձեր շաբաթը շարունակեցեք։ Շնորհակալ եմ։ Ամեն։